ես չգիտեմ արցախցիներից, բացի Սամվել Բաբայանից ու իր երևի շրջապատից, ես չգիտեմ այլ արցախցի, որը Նիկոլենց հանդեպ դրական տրամադրվածություն ունի, չգիտեմ, բայց եթե կան նման մարդիկ, այդ արդեն գիտես ինչ է դառնում, Վազգեն, այդ արդեն դառնում է Ստոկհոլմյան սինդրոմ։ Այսինքն սեփական դահճի նկատմամբ կարեկցանք, էմպաթիա, ես չգիտեմ, սիրելի արցախցիներ, անկեղծ եմ ասում, նման դեպքերը միգուցե ոչ լավ կյանքից են պատահում, հա, այսինքն մարդ կա, որը պրոստը չէ էլ մտածել, որ էս է, բայց ձեր ցավը տանեմ, ախր ոնց կարելի է հետն էլ այդ կալիբրի նիկոլականի հանդեպ ունենալ տենց վերաբերմունք։ Ախպեր, ոնց, էլի, ես լուրջ եմ ասում, ես չեմ կարող հասկանալ, արա լավ, նիուժելի մեր համար Արցախի կորուստը, արա ավելի ցավոտ է ու աններելի է մեր կողմից ավելի շատ սրանց Արցախի կորուստը, քան ձեր համար։